Օրեր առաջ Կապան քաղաքում տեղ ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանն այսպես ասած զարմացավ Սորոս անունը լսելով եւ լրագրողին հարց ուղղեց, թե ինչ է նշանակում առհասարակ սորոսական։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն ուզում էր ասել, որ ինքը տեղյակ չէ ամենևին, թե ինչ բան է Սոր, ինչ է Սորոսը, ինչ է իրենից ներկայացնում, իսկ ինչպիսին է ձեր գնահատականը այս ամենի վերաբերյալ, եւ արդյոք նման բառամթերքի կիրառումը լրագրողի նկատմամբ բռնություն չէ մամուլի նկատմամբ։ Ուրեմն ես այո լսել եմ այդ հատված իր ասուլիսի, որովհետև անկեղծ ասած ամբողջությամբ լսելու ցանկություն չունի, բայց այդ հատվածը լսել եմ։ Սա քաղաքական էթիկայի լրջագույն կոպտավոր խախտում է մեկ, երկրի առաջնորդին ոչ արիր, հա, ինքը առաջնորդ չի թեև, մենք արդեն դա գիտակցում ենք, այդ պաշտոնը նստած մարդու ոչ արիր պահվածք է, որովհետև մարդ, ով ունի պաշտոն, ես կարող եմ, հա, ինչպես ժամանակին ասում էր ազգային ժողովը, ես կարող եմ նման ձևով ինչ-որ գուցե նման ձևով արտահայտվել, որովհետև ես չունեմ պաշտոն, ես չեմ հանդիսան բարձաստիճան պաշտոնյա, բայց դու, պարոն Նիկոլ, որ դու ուրեմն նստած ես վարչապետի աթոռին, ինչ իրավունքով ես խախտում էթիկայի բոլոր նորմերը։ Ընդ որում, ճանաչելով լրագրողին, ես շատ բարձր կարծիքի եմ այդ լրագրողի մասին, բայց եկեք փաստենք, որ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ ստեց, երբ որ բացում եք իր գրած գիրքը, այնտեղ Ֆրեդի հետ ինչ-որ գործողություն է անել, հա, այնտեղ խոսվում է այն մասին, թե պարտքը ով է վերադարձնելու, և պատասխանը լինում է, որ պարտքը վերադարձնել է Սորոսը։ Բայց պարոն Փաշինյան, դու քո գրքում ես անգամ Սորոսին հիշատակել, ընդ որում փողը հետ կապված հանգամանքում, դու ո՞նց չես ճանաչում։ Դե եթե դու չգիտես Սորոսականը ով է, ես ասեմ, Սորոսականները պիղծ, անհայրենիք, երկիր քանդող գործակալներ են, ովքեր այսօր նաև նեյրոլինգվիստիկ ծրագրավորման ենթարկել քեզ, ընտրել են քեզ, որովհետև դու ունես ψυխոպաթիկ նկարագրություն, և քո ձեռքով, ավելի ճիշտ քո անգործության շնորհիվ ուզում են քանդել մեր երկիրը։ Ես ինքս քեզ նույնպես համարում եմ Սորոսական, նաև Սորոսականները այլ անվանում ունեն, իրենց մենք անվանում ենք Սորոսի վաստակներ, այս Սորոսի վաստակը այլևս չի համարվում վիրավորանք, որովհետև ոստիկանությունում այդ առումով գործ չի հարուցվել, դեռ ավելին, Սորոսի վաստակների գրասենյակի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը հպարտությամբ նշեց, որ ինքն էլ է Սորոսի վաստակ, և հպարտանում է դրան։ Սորոսի վաստակներ կան նաև քո ուրեմն հոգաբարձուների խորհրդում, ովքեր Հայաստանում ուրեմն համասեռամոլություն են տարածում և զբաղում են սատանիզմի քարոզով։ Սորոսի վաստակներ կան քո կառավարությունում, ովքեր ուզում են պղծություններ ներմուծել Հայաստան, ովքեր ապաստարաններ են ստեղծում պիղծ, ուրեմն չգիտեմ, չեզոք սերի, թե անհայտ սերը մարդկանց համար, ովքեր ուզում են մեր դպրոցներում, մեր մանկապարտեզներում քարոզել պղծություններ։ Սորոսի վաստակներ են նաև հանրային խորհրդում, ում դու նշանակել ես, և այնտեղ տեսնում ենք իրենց հետ ոչ մեկ չի ուզում աշխատի, և բացի այն, որ իրենք Սորոսի վաստակ են, և իրենց դիրքով, իրենց պաշտոնով, իրենք պետք է լինեն բացարձակ չեզոք, իրենք այսօր դատական ուրեմն հայցերի արդյունքում հայտնվել են շատ ծանր վիճակում, որովհետև բացի այն, որ իրենք կիրառում են էթիկայի նորմերից դուրս բառապաշար, իրենք նաև զբաղված են զերպարտությամբ։ Եվ այս մասին մոտակա ամսվա ընթացքում ես նոր հայտարարություն կանեմ, այս պահին այդ մասին չեմ ուզում խոսել։ Պարոն Փաշինյան, անձամբ իմ կարծիքը նայա, որ դու ես Սորոսի վաստակ, որ դու ես Սորոսական, որովհետև այսօր, ավելի ճիշտ երեկև առաջի օրը, տեղի ունենում լուրջ քննարկում Արցախի հարցի շուրջ, և դու գալիս մեզ ասում ես ադրբեջանական համայնք, այդ ինչ ա, այդպիսի բան գոյություն չունի, հարգելի պարոն, ավելի ճիշտ ոչ հարգելի պարոն Սորոսի վաստակ, իմացա՞ր ով է Սորոսի վաստակը։ Նախկինում Նիկոլ Փաշինյանը նախորդ իշխանություններին մեղադրում էր երկրի սահմանադրություն իր բարերով,
ասում էր, որ նախորդ իշխանությունները սահմանադրություն են կարել իրենց հակով, բայց վարչապետ Նիկոլ Փաշինյանը հիմա փորձում է սահմանադրական բարեփոխումներ իրականացնել։ Ձեր կարծիքով այդ բարեփոխումների հետևում ինչ է թաքնված, եւ կա տեսակետ, որ հենց Նիկոլ Փաշինյանը հիմա ուզում է իր հակով սահմանադրություն կարել, ինչ գնահատական կտակ այս ամենին։ Ես խիստ վտանգավոր եմ համարում ներկայումս համանդրության փոփոխություն իրականացնելը, այսպես չակերտավոր բարեփոխումներ։ Ինչու՞։ Ես ուզում եմ այս ահազանգը հնչեցնել եւ ուզում եմ, որ մեր քաղաքացիները, մեր լրագրողները այս հարցի շուրջ շատ ուշադիր լինեն։ Նիկոլ Փաշինյանը ուզում է Հայաստանը դարձնել պղծությունների օրը։ Օրինակներից մեկը նույն Ստամբուլյան կոնվենցիան։ Օրինակներից մեկը Մարաքեշի պայմանագիրն է, որը իրենք ստորագրել են, եւ այլն, եւ այլն։ Հիմա այս հարցը իր մոտ չի ստացվում, որտեղ եթե Ստամբուլյան կոնվենցիան ինքը կարողանար վավերացնել, ըստ ինձ հասած տեղեկատվության, ինքը ստանալու էր 3-ից 4 միլիարդ դոլար գումար, պայմանով, որ Հայաստանում ստեղծելու ապաստարաններ սեռական պիղծ մարդկանց համար։ Եվ գալու էին, լցվելու էին, հա, դրա համար ինքը ասում էր 2050 թվականին 5 միլիոն քաղաքացի են կունենա, չեր ասում հայ։ Հիմա այս մարդու մոտ դա չի ստացվում, նաև իր շնորհիվ սահմանադրական դատարանի, որի վրա մենք տեսնում ենք ինքը ոնց է հարցակում գործել։ Ինքը ինչ է ուզում անել։ Սահմանադրական դատարանը մենք գիտենք, որ սահմանադրության պահապանն է, հա, ոչ թե Փաշինյանի իմ կամ ձեր։ Ինքը ուզում է փոխի սահմանադրությունը այնպես, որ սահմանադրական դատարանը այլևս հնարավորություն չունենա կանգնեցնելու պիղծ Ստամբուլյան կոնվենցիան։ Եվ այստեղ եմ ես տեսնում վտանգը։ Ոչ թե որ ինքը ինչ-որ միապետ դառնա, ինքը միապետ չի, հասկանում եք, ինքը ամենաշատը պետք է հայտնվի ամենալավ պայմաններում Գերմանիայի հոգեբուժական կլինիկայի, որ լուրջ հետազոտվի։ Էս է այս մարդը։ Էս իմ գնահատականն է իր մասով։ Էս մարդը չի կարող ինչ-որ միապետ դառնա, կոստյում հագնի իր չափով, չէ։ Այստեղ նպատակներն ավելի խորքային է, եւ ես գտնում եմ, որ դիսկուրսը հատուկ է տարվում իր կոստյումի ուղղությամբ։ Այստեղ շատ կարևոր է, որ ընտանիքի գաղափարն են սահմանադրության մեջ քանդելու։ Սերի գաղափարն են քանդելու, մտցնելու են գենդեր հասկացությունը։ Այս է վտանգները։ Դրա համար մենք ամեն կերպ պետքա թույլ չտանք, որպեսզի տվյալ իշխանության օրոք որևէ սահմանադրական փոփոխություն տեղի ունենա։ Հատկապես, որ այդ սահմանադրական փոփոխությունների հիմքում այնտեղ ինչ-որ գնալու անհստի նույն Դանիել Իոաննիսյանը, ով որ գիտենք, որ նույն հայտնի Սորոսի վաստակա պարոն Փաշինյան։ Ու չգիտեիր։ Ես էլ գիտեմ։